Կանոնադրական բարեփոխումների հետ կապված բավականին նորմալ գործընթացներ ընթանում են, վերջինիս տեղի էր ունեցել մոտ 3 շաբաթ առաջ, վաղը տեղի ունենալու սեպտեմբերի այսպես ասած նոր սեզոնի մեկնարկը, որտեղ քննարկելու ենք պարոն Դանիել Լիոնեսյանի առաջարկած հարցը, դա կայուն մեծամասնության սահմանադրական կառավարումների վերանայման հարցը առաջ քաշվում, բայց քննարկենք, տեսնենք թե որ ուղղությամբ է գնալու, նշեմ, որ կա երկու այսպես ասած մոդել, նախկինում ենք առաջնորդվում էինք այն մոտեցմամբ, որ կազմվելու է հայեցակարգ, որը անդրադառնալու է ողջ սահմանադրության, այսինքն ընդհանուր փաթեթը լինելու, որ ուղարկվելու է կառավարություն, որի հիմա վրա հետո նոր նախագիծ հոդված առոդված, բայց հանրաշահողի անդամը առաջարկել է, որ կոնկրետ հոդվածներ, որոնք ազգային ժողովը, այսինքն ոչ հանրակրթվով կարող է փոխվի, նոր գաղափար, նոր միտք է, որը պետք է քննարկենք, վաղ քննարկենք, արդեն խորհուրդը կորոշի, ստեղ ես չեմ որոշում կայացնում։ Եվս մեկ հարց եւ վերջացնենք։ Այսինքն նախագծի մասին խոսելը վաղ է, պարոն Մինասյան, համանախագահական ներկայացած նախագծ ժամկետը։ Տեսեք, նախնական այսպես ասած կա ընկալում, որ 2027 թվականին է տեղի ունենալու համանախագահական հենց հարակվեն, եւ միջև այդ ինչն է կարևոր, որ ունենք բավականին նորմալ ժամանակ, որպեսզի մանրամասն հանրային քննարկումներով, մասնագիտական հանրութի հետ աշխատելով, հենց ինքը խորհուրդը, քանի որ մարդիկ են, որոնք տարբեր պրոյեկտներում են ներգրաված, հանգիստ կարողանան փորձագետներ վարձելով մանրամասն վերլուծել, ունենք հարցեր, որոնք արդեն քննարկել ենք, քվեարկել ենք, բայց նաև սկա աշխատանք ունենք անելու, կարելի ասել վաղը տրվում է նոր մեկնարկը, նոր սահմանադրության եւ նոր գաղափարների հենց քննարկում։